Հարգելի հայրենակիցներ, հումանիտար կենտրոնի ուղիղ եթերից շարունակում ենք մեր աշխատանքները եւ կներկայացնեմ այս ժամի այն տվյալները, որոնք հասանելի են։ Ես ուզում եմ նաև ընդգծել, որ կառավարության տարբեր գերատեսչությունները 24 ժամյա ռեժիմով աշխատում են, որպեսզի օր առաջ բոլոր այն հումանիտար խնդիրները, որոնք առկա են Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց համար, լուծելի դառնան։ Եվ այսպես ժամը 18-ի դրությամբ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված 97 735 անձ արդեն Հայաստանում է։ Հակարի կամուրջը հատել է 20 609 տրանսպորտային միջոց։ Ժամը 18-ի դրությամբ նաև նշեմ, որ արդեն հաշվառում են անցել 74 382 անձ։ Շատ կարևոր ևս մեկ տեղեկատվություն, ինչպես գիտեք, նախօրեին ավտոբուսներ մեկնել էին Ստեփանակերտ և այսօր 1560 մարդու տեղափոխել են արդեն իսկ Գորիս։ Եվ ինչպես խոստացել էինք, ավտոբուսները կրկին ետադարձ ուղղությամբ մեկնել են Ստեփանակերտ, ընդհանուր թվով 46 ավտոբուս, և ինչպես մեզ փոխանցել են տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունից, ժամը 18:40-ի դրությամբ նրանք արդեն իսկ հատել են Հակարի կամուրջը, կարծում եմ հաշված ժամերի ընթացքում կլինեն Ստեփանակերտում և ետադարձ կրկին մեկ երթ կկատարեն։ Այնպես որ այն բոլոր մարդիկ, ովքեր չունեն տրանսպորտային միջոցներ, կարծում եմ պետք է այս պահին ուշադիր լինել մինչ ավտոբուսների ժամանելը, որպեսզի կարողանան տեղափոխումը իրականացնել։ Հարգելի հայրենակիցներ, տեղեկացնեմ որոշ տվյալներ փոխանցեմ, որոնք կապված են առողջապահության ոլորտի հետ։ Հայաստանյան բժշկական հաստատություններում այս պահին բուժում է ստանում 405 բուժառու։ Նրանք ամենատարբեր առողջական խնդիրներով դիմել են բժշկական հաստատություններ և նշեմ, որ նրանցից 337-ը վերջին ռազմական գործողությունների ու պայթյունի հետևանքով տուժած քաղաքացիներ են։ Եվս մեկ կարևոր ընդգծում, որը այս պահի դրությամբ ցանկանում եմ տեղեկացնել, որ բոլոր այն մարդիկ, ովքեր բռնի են տեղահանվել Լեռնային Ղարաբաղից, անվճար բժշկական օգնություն են ստանում հայաստանյան բուժհաստատություններում, այդ թվում նաև ստացիոնար բուժումը։ Նշեմ, որ 10 երեխա այս պահին գտնվում է վերակենդանացման բաժանմունքում, ցավոք սրտի նրանցից 5-ի վիճակը բավականին ծանր է, մեկի վիճակը ծայրահեղ ծանր։ Շուտափույթ առողջություն ենք մաղթում բոլոր նրանց, ովքեր գտնվում են այս պահին բուժման ընթացքում։ Անդրադառնանք, թե ինչպիսի տեղաբաշխում է տեղի ունեցել այն մարդկանց հետ, որոնք դիմել են պետության օգնությանը և ստացել են կեցավայր։ Ես ևս մեկ անգամ ընդգծեմ, որ բոլոր նրանց, ովքեր ժամանում են Հայաստան, առաջարկվում է պետության կողմից անվճար տրամադրող կեցավայր։ Այս պահի դրությամբ տվյալների համաձայն 27 396 անձ օգտվել է այդ աջակցությունից։ Ըստ մարզերի ներկայացնեմ՝ Արագածոտն 1617, Արարատ 6139, Արմավիր 2749, Գեղարքունիք 2398, Լոռի 1404, Կոտայք 7078, Շիրակ 1067, Սյունիք 2094, Վայոց Ձոր 1613, Տավուշ 1237։ Ընդհանուր թիվը կազմում է 27 396։ Հիշեցնեմ, որ նախօրեի այս ժամի տվյալներով այդ թիվը կազմում էր 20 236։ Ինչպես տեսնում ենք, մեկ օրվա ընթացքում դրական դինամիկա ունենք և լիահույս ենք, որ մյուս անձինք նույնպես կդիմեն և կօգտվեն այն հնարավորությունից, որը պետությունը առաջարկում է։ Տեղաբաշխումը, ինչպես նշեցի, կատարվում է տարբեր մարզերում, տարբեր համայնքներում և առաջարկվում է այս պահին հնարավոր այն բոլոր կեցավայրերը, որոնք գոնե կարճաժամկետ ընթացքում կարող են ծառայել մեր հայրենակիցներին։ Առաջարկում եմ այս պահին դիտել մեկ ռեպորտաժ, որը կպատմի Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց մասին և կտեսնենք, թե ինչ պայմաններում են նրանք այսօր։ Համեցեք։